Բարի ձեզ, երի բարեկամներ, ձեզ հետ եմ ես Արմեն Աբրամյանը, եւ մենք այսօր կխաղանք Minecraft։ Ես ձեզ ցույց կտամ տուն կսարքեմ, հլա ես մի քիչ սարքել եմ։ Ահա, մենք կշարունակենք իրար հետ։ Դե ինչ, գնացիք։ Կտամ Minecraft։ Ահա, սա չի դե, ես ինձ տար վերա կջնջվեց։ Ես վետվար չգիտեմ ոնց եմ քաշելու, իսկին թե չէ վետվար սլեի նկարելու, և կներեք ժողովրդին, որ ես քան վաղ վիդեո չեր եղել։ Կներեք ժողովրդին, որ սլեի տա, ոտար ես տաք չոն եմ դնելու, հրախոսով եմ կարում, տմխում, ահա, Come on, so get in there. So let's be seen. Let's be seen to stop.
Sultan, the lady of the Indian cost of love is Kana. You say Yam Kushana King is good, yes, Shem Shana. Hey, Chum Shana King, come and comment, thank you, take me more sick. You can't get a day. Ah, hello, Jen. Have a kick. This video and totally toss like. Shut your mouth. Toss like a egg. Una satsu el design is in spam page. Make a pot piscayer. Kimani kin. Or take it back. I saw a scanner. Stay situated.